Բայց ինչև է ամենածից աղալուն դա չէր, ամենածից աղալուն երբ 3 օր հետո եկան, որ արդեն պետք է սովկային տանեինք տուն, բոլորը ասենք սիրուն հակած կապած կանգնած են, որ իրենց առաջնեկին պիտի տանեն տուն, եւ ես ասենք ասում եմ իմ շորերն է կտակ, ես հակնեմ, կեսուրս ասում է, վայ, բա շորերդ մոռացել եմ տանը։ Ես հասկացա, որ ստեղ կագբույ իմ ներկայությունը այդքան կարևոր չի ոնց որ, թե իրանք եկել էին երեխու հետևից ու բոլորը նորից հանվեցին, նստեցին միջերի։ Դարջան, դու կարաս մնաս, թե մենք կգնանք տուն։